Հայկական հեռուստաեթերի առաջին և միակ հաղորդաշարը, որն անդրադարձավ մեր հայ շոու բիզնեսի ամենից, ամենաիրադարձությունների ընտալով միայն ճշգրիտ և հավաստի պարզաբանումներ, դա իհարկե ամենից ամենան է։ Ողջույն, շնորհակալ եմ դիտել ամենից ամենաժամանցային TV-ին և այս պահին ձեր էկրաններին է ամենից ամենաաստղային տասնյակը, որը վարում եմ ես, Լեաննան։ Եվ այս պահին ժամանակն է ծանոթանալ, թե որ աստղերին այս անգամ ուղեցին իրենց հարցերը մեր համակարգակացիները։ Այս շաբաթ մեր համակարգակացիների ուշադրության կիզակետում հայտնվեցին երգչուհի և հաղորդավարուհի Արմինե Գրիգորյանը, հաղորդավարուհի Գայանե Աջոյանը և DJ Վակցինան։ Ինչ հարցեր և ինչ պատասխաններ, այդ ամենը բացահայտվելու է հենց այսօր։ Հետևեք եթերին։ Աստղային պարզաբանումներին մենք դեռ այսօր կանդրադառնանք, դե իսկ այժմ հայտարարում եմ մեր այսօրվա հիմնական անվանակարգը՝ ամենից ամենաաստղային հայրիկներ։ Ամենից ամենայի հավատարիմ հեռուստադիտողները վստահ եմ կհիշեն, որ անցյալ տարի մենք անդրադարձել ենք այս թեմային։ Ասեմ ավելին, որ այս թեմային անդրադառնալու առաջարկը մենք ստացել ենք մեր ամերիկաբնակ հեռուստադիտողների կողմից՝ անդրադառնալ ամեն տարի որոշակի կոնկրետ օր աստղային հայրիկներին և սկիզբ դնել բարի ավանդույթի նշել ամեն տարի հայրերի տոնը, քանի որ մայրության ու գեղեցկության տոն մենք ունենք, իսկ հայրիկների տոնի տարբերություն մի շարք արևմտյան երկրների չունենք։ Գաղապարը մեզ դուր եկավ և մենք սկիզբ դրեցինք բարի ավանդույթի, և այսօր կրկին անդրադառնում ենք աստղային հայրիկներին և իդեմս նրանց ողջունում աշխարի բոլոր հայրիկներին այս գեղեցիկ տոնի կապակցությամբ։ Մեր ամենից ամենաաստղային հայրիկների շքերթում իր ուրույն տեղը գտավ նաև երգիչ և կոմպոզիտոր Արսեն Գրիգորյանը։ Ասել, որ Արսենը շատ է սիրում իր երկու զավակներին, Ինեսին և Վահանչոյին, նշանակում է ոչինչ չասել։ Շատ-շատ էի ուզում, որ աղջիկ ունենամ, որովհետև երեք եղբայր ենք և ամբողջ կյանքում երազել եմ քույր ունենալուն ու չեմ ունեցել։ Ու երազել եմ, որ աղջիկ ունենամ, առաջին երեխաս աղջիկ լինի։ Եվ երբ որ իմացա աղջիկ եմ ունենալու, ուղղակի երջանիկ էի։ Արսենի առաջնեկը, Ինեսը, ծնվել է Ֆրանսիայում։ Սիրո մեջ մեծացող Ինեսը ուղղակի չէր կարող չլինել այդքան լուսավոր երեխա։ Իր ծննդյան օրվանից նա շատ կապված է հայրիկի հետ։ Պուշարը Կարլոսին, Պուշարը, Պուշա Կարլոսը, Պուշա։ Ինեսի հետ ավելի շատ շփվում եմ առավոտյան, երբ նրան տանում եմ մանկապարտեզ և երեկոյան, երբ որ բերում եմ մանկապարտեզից։ Մենք ընկերներ ենք, բացի աղջիկ ու պապա լինելուց։ Խանդում եմ անգամ նրան, ուրախանում եմ նրա յուրաքանչյուր ժպիտով, ջղայնանում եմ շատ իր վրա, շատ սիրում եմ, ինչպես յուրաքանչյուր ծնողը։ Շատ եմ սիրում մամայս, եմ սիրում մամայս հետ, միշտ ուզում եմ գնամ մանում հետ։ Ուզում ես ում հետ գնաս մանգալու։ Լուրանի է։ Իս տատիկ հետ չես ուզում։ Տեսնում եմ արդեն երաշտականություն նրա մեջ, լսողություն, շատ յուրատուկ ճաշակ ունի, ամեն երգի, որ սիրում է։ Որ մենք գնում ենք մանկապարտեզ, ինչեր ենք լսում ավտոյի մեջ։ Երգեր։ Ու դու որ երգերն ես հել է երգում, հել է մի տող երգի թող, բոլորը լսեն։ Քո ամենասիրած երգը որն ա։ Երբ նա դեռ չէր խոսում, բոլոր ընկերները ասում էին՝ «Բա երեխուն երբ էս երգ նվիրելու»։ Ես ասում էի, որ դա չի կարելի ուղղակի անել, պետք է կարողանամ ես ընդհանուր շփում ունենամ երեխայի հետ, որ ինքը տա ինձ այդ մուսան։ Երբ որ նա սկսեց խոսել, արդեն շփվել ու այդ համովությունը, երբ որ մենք տեսանք իր մեջ, այդ ժամանակ նոր ծնվեց այդ թեման իմ մեջ, ու այսօր ինքը արդեն ունի երգ իրեն նվիրված իր հայրիկի ու մայրիկի կատարմամբ։ Վառ ու պայծառ աչուկներ դու ունես, իմ ժպտերես, իմ լուսերես։ Ստացվեց այնպես, որ փոքրիկ արքայադուստ Ինեսի մոտ ծնվեց Ապերիկ, Վահանչոն, ով դեռ 1.5 տարեկան է և պատմել, թե որքան շատ է նա սիրում իր հայրիկին, չի կարող։ Աստված ինձ կամեցավ, որ ես ունենամ որդի, ցավոք տղայիս ծնվելուց չկարողացա գտնվել Ֆրանսիայում։ Մտածում էի,
ով պետք է լինի այդ երեխան, որ Ինեսի չափ սիրեմ։ Բայց փաստորեն եղավ տղաս էլի նույնպես ինչպես Ինեսիս եմ սիրում, նույն չափ սիրում եմ տղայիս, որը որ շատ դժվար երեխա է, ավելի քան համեմատած աղջիկաս հետ։ Շատ երաշտական նորից բալիկ է, միշտ գալիս է ինձ խանգարում իմ գործիքավորումների ժամանակ։ Աննշան բանից սկսում է ու հետո շարունակվում է, վեճը որ անվերսնում է տարաձայնություններ։ Այդ ամենին Արսենը հավելեց. Մայրը ավելի խիստ է, ես դրա վրա փորձում եմ աչոկներ հավաքել եւ գտնվում բարի։ Օրինակ ընդամենը 2 օր առաջ շատ հետաքրքիր կադր եղավ մեր տանը։ Ես ու կինս դռնից մտանք ներս, փոքրս դայակի հետ դուրս եկավ մեր դիմաց։ Կինս սրտան սենց կռացավ, որ գրկի երեխայի, երեխեն շատ սիրուն եկավ, մորը շրջանցեց ու թռավ իմ գիրկը, ես կանգնեմ։ Չգիտեմ, 2 երեխաս էլ իմ հետ շատ կապնված է։ Եթե անդրադառնալ Արևմուտքի ամենից ամենաբազմազավ ակաստխային հայրերին, ապա ուզեմ հիշատակել կատակերգական ժանրի հայտնի դերասան Էդի Մերֆիի անունը, ով սահմանել է որոշակի ռեկորդ 8 զավակ 4 տարբեր կանանցից։ Էդին այն կարծիքին է, որ կանանց պետք է փնտրել Ճապոնիայում, երեխաներ ունենալ միայն գեղեցիկ կանանցից, դե իսկ զվարճանքների համար չեն խանգարի նույնիսկ համասեռամոլները։ Հենց նրանց հետ վարճանքի ընթացքում տարիներ առաջ ձերբակալեցին Էդի Մերֆիին ոստիկանները։ Այդ ժամանակ նա ուներ դեռ 2 երեխա, երրորդին նա ունեցավ տարիներ անց։ Մերֆի առաջին կինը Նիկոլ Միչելը, ով լույս աշխարհ բերեց նրա 5 երեխաներին, այդ ժամանակ ներեց Մերֆիին այդ փաստը, սակայն տարիներ անց 2005 թվականին այնուամենայնիվ որոշեց բաժանվել դերասանից։ Էդի հաջորդ 3 երեխաները լույս աշխարհ եկան տարբեր կարճատև սիրավեպերից, բանն այն է, որ նա որդագրել է որոշակի սկզբունք, որքան շատ, այդքան լավ։ Ընդ իսկ մենք շարունակում ենք ներկայացնել ձեր ուշադրությանը մեր հայ ամենից ամենաաստղային հայրիկներին։ Ամենից ամենաաստղային հայրիկների շքերթում իր ուրույն տեղը գտավ հայտնի հաղորդավար Սուրեն Փահլևանյանը։ Ասել, որ նա ծայրահեղ նրբանկատ հայրը, նշանակում է ոչինչ չասել։ Իր առաջին դստրիկի համար նա պատրաստ է անել նույնիսկ անհնարը։ Այդ լուրը, ուրեմն, ձմեր պապի նասոկի մեջ ես հանեցի այն ծրարը, որի վրա որ յանան ինձ բարեմաղթանքներ էր գրել։ Չպետք է մոռանանք նաև Սանտա Կլաուսի դեսպաններին։ Արդեն որպես մայր, արդեն որպես հայր, որովհետև ես հենց այդ պահին իմացա մեր երեխայի ծնվելու մասին։ Զանգակներ, զանգակներ, սիրուն զանգակներ։ Շատ, շատ, շատ երջանիկ օր էր։ Հիվանդանոցում մնացել եմ, դա շատ կարևոր է իմ համար, որովհետև 2 օր ես մնացել եմ հիվանդանոցում Յանայի ու Ադելի մոտ նոր ծնված ժամանակ, եւ բոլոր երջանկության պահերը ապրել եմ կապված երեխայիս ծնունդի հետ։ Թերևս շատ քչերը կպատկերացնեին, որ կնամեծ Արսուրենը կարող է լինել այդքան սիրող ամուսին եւ շատ հոգատար հայր, ով հարկ եղած դեպքում կարող է խնամել բալիկին, լողացնել, տակ դիր փոխել, բայց արի ուտես, որ Սուրենը ճիշտ այդպիսին հայր է։ Լիարժեք փոխվում է, երբ տեսնում է Ադելին։ Այսինքն, եթե նա նույնիսկ ամենավատ տրամադրությամբ վերադառնա տուն, նա եթե տեսնում է Ադելին, նրա տրամադրությունը միանգամից բարձրանում է։ Աղջիկ պապա հարաբերությունները ես սկզբից էլ ձևավորել եմ նենց, որ պապան ընդհանրապես չի բարկանում։ Նա առաջին հերթին Սուրենին սիրում եւ հարգում է միանշանակ որպես հայրիկ, բայց ավելի որպես տղամարդու է վերաբերվում։ Պապան միշտ պաշտպանում է Ադելին, մաման կբարկանա, ոչ թե պապան կբարկանա։ Հասմա Ադել, մի արա թե չէ, մաման կգա կջղայնանա, մաման կգա կջղայնանա, այսինքն մաման ջղայն մաման ա մեր տան։ Պապան անում է այն ամենը, ինչ Ադելը ցանկանում է, ու Աստված տա, որ միշտ կարողանամ հենց այդ ձև, ինչ ցանկանակ ես կատարեմ։ Սուրենն անկեղծ խոստովանում է, որ շատ նրբանկատ եւ խանդոտ հայրիկ է։ Խանդոտ պապա է, ի սկզբանե, ես չեմ պատկերացնում, որ իմ աղջիկը մեծանում է ինչ որ մեկի համար։ Պարտեզում արդեն ես բարկացած եմ մի քանի տղաների վրա, որովհետև իմ աղջկա մազերը քաշել է։ Հեյ, հեյ։
մի անգամ ինքը տեսավ լուսանկար մանկապարտեզում մի հատ տղայի հետ փաթաթվել են իր եւ այդ տղան պաճում է նրա թուշիկը ասաց ադելես ի՞նչ է էլ չտենամ ցես բաներ ես ի՞նչ եք անում բոլոր հարցերում մենք իրար հետ կիսվում ենք պարտեզից ես իրան որ վերցնում եմ ինքը պատմում է որ վանդացքում ինչ ա արել ինչ ա սովորել նա արդեն համացանցից iPad-ով գտնում է անգլերեն մումուլտեր կամ օրինակի համար այ բուբենը եւ այլն եւ ինքնուս սովորում ամ պարտեզում էլ բոլորը նրան մատով ցույց են տալիս ու գովում են ու մեկ էլ ադելչոն տարվածը տիեզերքով լուսնով աստղերով եւ այլն Какая звезда Ադելը մեծանում է սիրող զույգի ընտանիքում, որտեղ տիրում է ներդաշնակություն, եւ բնական է, որ նման մթնոլորտում երեխան դաստիարակվում է որպես ճիշտ մտածող, դրամաբանող մարդ, ում բնորոշ են լավ մարդու հատկանիշներ։ Ադելչան ճիշտ գիտակցող երեխա է ու միշտ իմ գրպանին հարմար է ինչ որ բան ուզել, ու ես երբեք չի եղել, որ ասեմ, «Էս ինչը չէ, էս ինչը»։ Это классно. Много конфет. Օրա եղել, որ հարցրելա փող ունես papa ջան ասում եմ ինչի համար ադել ինչ ես ուզում ասաց չիպս եմ ուզում եթե չունես ան ես քեզ շատ եմ սիրում իմ հրաշք ոնց որ դու ես ասում ես քեզ սիրում եմ լուսնի չափ И как бы далеко и надолго не забросила меня судьба я всегда и везде буду о тебе думать Я люблю тебя Шейн Գրքին վերադառնալով արևմուտքի ամենից ամենաբազմազավ ակաստրային հայրերին, ուզեմ հիշատակել նաև Մել Գիբսոնի անունը։ Իհարկե օրինակելի ամուսին նրան դժվար թե կարելի է համարել, չնայած իր առաջին կնոջը նա ապրեց 31 տարի, որից լույս աշխարհ բերեց 7 զավակ։ Հաջորդիվ Մել Գիբսոնի կյանքում հայտնվեց Օքսանա Գրիգորևան, ով ոչ այդ սիրավեպը քաղաքացիական ամուսնությամբ ապրում էր հայտնի դերասան Տիմոթի Դալտոնի հետ, ումից լույս աշխարհ բերեց Ալեքսանդրին։ Մել Գիբսոնին էլ նա առանց երեխա չթողեց լույս աշխարհ բերելով նրա 8-րդ զավակին։ Սակայն Մել Գիբսոն այս իրավեպի համար բավականին թանկ վճարեց։ Նա փոխադուցեց Օքսանային $60,000 եւ առ այսօր ապահովում է նրա ապրուստը շքեղ առանձնատանը, որտեղ նա ապրում է Դալտոնի որդու Ալեքսանդրի եւ իր աղջկա հետ։ Դες մենք շնորհակալ ենք ներկայացնել ձեր ուշադրությանը մեր հայ ամենից ամենաաստղային հայրիկների։ Դեռ 2011 թվականին, երբ Ստանիսլավսկու անվան ռուսական թատրոնի դերասան Մանվել Խաչատրյանը ձեռք բերեց հայրիկի ղարքավիճակ, մենք անդրադարձանք այդ իրադարձությանը ամենից ամենաաստղային նորածինների անվանակարգի շրջանակներում։ Այդ ժամանակ նրա համար հոր ղարքավիճակը դեռ նոր էր, եւ շատ բան նա դեռ չէր էլ կարող գիտակցել եւ զգալ։ Անցել է 3 տարի։ Մանվելի կյանքում շատ բան է վերափոխվել։ Սկզբից ես չէի գիտակցում, թե դա ինչ հաճույք է, թե դա ինչ բան է հայր դառնալը։ Բայց կամաց-կամաց որ սկսում ես արդեն երեխայի հետ շփվել, նա սկսում է քեզ հարցեր տալ, հասկանում ես որ նա ինքն էլ մարդ է, անձ է, ոչ թե քո խաղալիքն է ամենասիրած, հասկանում ես թե ինչ հրաշալի բան է հայր լինելը։ Դու իմ ավտոն ես քշելու՞ թե պապի։ Իմ։ Քոն է այն փոքրը։ Այնի մեծը կարմիրը, կարմիր մեծը։ Քո մեծ կարմիրը։ Հա։ Բայց քո մեծ կարմիրն է մեծ թե իմ սև մեծը։ Քանը փուտուրա։ Լավ, ել մի սուտ խոսա, լավ։ Դրանից այն կոմ հրաշք չկա, երբ որ բնությունը քեզ երեխա է պարգևում, ու դու օր-օրի հասկանում ես, թե ո՞նց է այդ երեխան մեծանում, ո՞նց է հասկանում, ո՞նց է անցալում բնությունը մարդկանց։ Ես ով եմ։ Սամը։ Սամը։ Դու ես Սամը։ Ես Մանվելն եմ։ Դու Մանվելն ես Սամը։ Հա։ Մանվելն իր որդու համար միայն հայր չէ, այլ նաև լավ ընկեր, ում հետ նա նաև շատ լավ ժամանակ է անցկացնում, երբ մայրիկը լինում է աշխատանքի։ Մենք իր հետ հատուկ ժամեր ունենք, այդ գդիկ տալու, գզվելու ժամերն է, որ ինքը հատուկ գաղտնա բարեր ունի, որ ասում է, այդ իմ համար սիգնալ է, որ ես սկսեմ իրան գզել։ Ես որ քեզ գզում եմ ի՞նչ բարել, ես ասում որ սկսում եմ գզել։ Անգը։ Ինչ? Անգը։ Դե մնացածն ասա։ Ինքն է հորինել բարել անգղ, մանգղ, բանգղ։ Հենց ասում է, ուրեմն ես պետք է գզեմ իրան։ Չէ։ Ես իրան հիմա տրամադրում եմ, որ
ինքը սպորտով սպորտը սիրի շատ։ Ես փորձում եմ, որ ինքը այն ինչ որ ես երազել եմ ու չեմ ունեցել կամ երազել եմ, որ դրա մասին նույնիսկ չեմ էլ խոսել ինձ ծնողներին չեմ ասել, ուզում եմ որ նա ունենա այդ ամեն ինչը։ Սամպա, ծովի ակնոց առնենք քեզ։ Հա։ Ինչ գույն։ Կապույտ։ Ինչի կապույտ որ։ Շատ ժամանակ ես եմ երեկոյան քնածնում երեխային, ինձ հետ երեխան ավելի հանգիստ է, մամայի մոտ ավելի կապրիզնի է։ Самый маленький из них отправился в заколдованный лес и обнаружил секретную установку Бабы-Яги. Դրաမှာ շատ ժամանակ ես եմ երեխայի հետ զբաղվում, երբ որ ժամանակ եմ ունենում իհարկե։ Լավ էլ միրը տերասանությունը։ Քանի օր է ես արդեն արձակուրդի մեջ եմ, բայց Լուսինեն դեռ աշխատանքի է։ 3 օր ես լրիվ մամայություն արեցի ու Սամը նստեց, նայեց ու շատ իր ու ասեց. «Պապա, ես քանի օր է ոնց որ մամա լինես»։ Լավ էլ միարը։ Լավ էլի Սամը, սաղ քաղաքի մեջ։ Երեխայի համար ամենակարևորը որ ինքը տեսնի, որ ընտանիքում սեր է ու համերաշխություն։ Բա Հայկազը քեզ ինչ ասում։ Փեբու։ Փեբու ասում, թե պեջուրա կյադա։ Հա՞։ Փեբու։ Պեջուրա կյադա նոբա։ Փեբուրա։ Կրկին անդրադառնալով արևմուտքի ամենից ամենաբազմացավ աստղային հայրերին, կուզեմ հիշատակել նաև Քևին Քոսների անունը։ Տիկնապահ ահմկահարույց ֆիլմի գլխավոր հերոսին մարմնավորող այս դերասանը միլիոնավոր կանանց համար դարձավ իսկական ասպետ, և նրանից նրանք երազում էին ունենալ երեխա։ Սակայն ստացվեց այնպես, որ այդ բախտին արժանացան ընդամենը 3 կին։ Նրանց թվում էին Քևինի առաջին կինը, ով լույս աշխարհ բերեց դերասանի 3 զավակներին, երկրորդ կինը, որը ևս պարգևեց դերասանին 3 զավակ, և մի կին, որի հետ նա ունեցավ շատ կարճատև սիրավեպ 2 ամուսնությունների միջև, այդ կինը ևս պարգևեց դերասանին 1 երեխա։ Կարելի ասել, որ այսքանով Քևին Քոսները սահմանափակվեց, քանի որ տարիներ շարունակ արդեն ապրում է իր երկրորդ կնոջ հետ։ Սակայն ինչպես ասում են, կապրենք, կտեսնենք։ Դե իսկ մենք շարունակում ենք ներկայացնել ձեր ուշադրությանը մեր հայ ամենից ամենաաստղային հայրիկներին։ Հաղորդավար, առավոտ լուսո հաղորդման խմբագիր Գոր Պետրոսյանը ևս ընդգրկվեց մեր ամենից ամենաաստղային հայրիկների շուքերթում։ Գորն անկեղծ խոստովանում է, որ նա միշտ երազել է, որ առաջինը կլինի աղջիկ, և ահա նրա երազանքն իրականացավ։ Я буду папой? Будешь. Но этому ребенку супер папа нужен. Ты можешь на меня положиться. Можешь на меня положить. Շատ են կարևորել ներարգանդային դաստիարակություն ու Գորը որպես հայրիկ որոշել էր ամեն ինչ անել, որ իր աղջիկը ունենա ձայն ու լսողություն։ Դրա համար հղիության ընթացքում շատ էր երգում Էվայի համար։ Այս 5 տարիները, որ անցան, դրանք հեքիաթային երջանկության տարիներ են։ Տարիներ, որոնց ընթացքում նա ուտող, խմող և քնող երեխայից վերածվեց հասուն մարդու, այո, ով իր յուրաքանչյուր փոքրիկ ձեռքբերումներով, իր հաղթանակներով անասանների երջանկություն է պարգևում։ Չեմ ասի, որ Գորը շատ կենցաղային հայրիկ է, այսպես ասած, հա, այսինքն կերակրել, լողացնել։ Էյ, մամիան, նի ваши дети? Нет. Ճիշտը որ ասեմ, ես էլ շատ չեմ սիրում, երբ հայրիկը շատ խորանում է նման հարցերում, սա մի տեսակ մամայական գործ է։ Ես աշխատել եմ կաղապարներից ու ստերեոտիպերից հեռու հայր լինել։ Հայր, ով հնարավորության սահմաններում պատրաստ է իր կնոջ հետ կիսել ցանկացած հոգս և բեռ կապված երեխայի խնամքի դասիրակության հետ։ Գորն անկեղծ խոստովանում է, որ նա ցավոք ազատ ժամանակ շատ քիչ է ունենում, սակայն երբ նա հայտնվում է տանը, ապա աշխատում է առավելագույնս այն հատկացնել փոքրիկ Եվային։ Մենք ունենք բազմաթիվ նախասիրություններ, որոնք միավորում են մեզ իրար հետ։ Գնում եմ տիկնիկային։ Տիկնիկային, ուրիշ։ Օպերա։ Ուրիշ։ Գնա Մոսկվա։ Սիրում ենք լողալ բասեինում։ Սիրում ենք։ Հա։ Հետո Եվան ինձ գզում, չէ՞։
հենց ես գալիս եմ տուն, ասում ես ուրա քխուտուտի տերը, սպացում։ Չէ։ Հետո սկսում ենք իրար ուտել։ Չէ։ Ահա, հիմա չէ, հիմա չէ։ Այդ տանը։ Մենք տեսակով իրար շատ նման ենք, մենք նման ենք, չէ՞ իրար։ Երկուսս էլ։ Ածկերա։ Շատ զվարճալի տեսան է, երբ հայր ու աղջիկ իրար տեսակով նման են բնավորություններով, երկուսն էլ զիջել չեն սիրում, ու բախումներ նրանց մոտ հաճախ է լինում։ Էվ 10 բանանոց համակարգով քեզ պահեցի 1։ Շատ վատ պահեցիր քեզ։ Փոքրիկ վեճ, մի փոքր խռովում են, հետո նորից ամեն ինչ ընկնում է իր հունի մեջ։ Hey, Ինչպես արդեն նշեցինք, լինելով երաժշտասեր, Գոռը փորձում է այդ սերը սերմանել նաև փոքրիկ Էվայի մեջ։ Երեկոները, երբ Գոռը տուն է գալիս, տարբեր գործողություններից բացի, Էվան պետք է խնդրի հայրիկ կամ երաժշտություն պետք է լսեն կամ միասին երգեն։ Այո, երբ փոքր էր, նա սիրում էր կաքավիկի երգը։ Պարն էլ ևս նրանց տարերքներից մեկն է։ Էվան ինձ ամեն երեկո հրավիրում է պարելու։ Ճիշտ է։ Չէ, հենց գալիս է Երևանից։ Կգաս իրար այդ պարենք, մենք բարձր միացում ենք մի հատ երաժշտություն, չէ՞, ու սկսում ենք գժինման պարել։ Աղջկա հայրիկ լինելը շատ դժվար է, միայն այն գիտակցումը բավական է, հա, որ գալու է մի տարիք, որ աղջիկը այլևս քոնը չի լինելու։ Ես արդեն ունեմ իմ տեսլականը, այս տարիքում ինստիտուտ, այս տարիքում ընկեր ունենալ, այս տարիքից հետո նոր միայն, չգիտեմ, ամուսնանալ եւ այլն, բայց կյանքը բնականաբար ցույց է տալիս, որ ամեն ինչ դասավորվում է այնպես, ինչպես որ պետք է լիներ։ Մտ կարևոր բան եմ ուզում ասել, ու մոռացա քո պատճառով։ Քո պատճառով։ Քրկին անդրադառնալով Արևմուտքի ամենից ամենաբազմազավ ակաստխային հայրերին, ուզեմ ժառանգել նաև Ժան Ռենոյի անունը, հայտնի դերասան, ով ունի 6 երեխա 3 տարբեր ամուսնություններից։ Իդեպ Ռենոյի յուրաքանչյուր կինը պարգևել է դերասանին 2 զավակ։ Ուշագրավ է այն փաստը, որ դերասանի բոլոր կանայք մոդելներ են, այնպես որ շատ հավանական է, որ մոտ ապագայում մենք կլսենք Ռենո ազգանունը մոդելային բիզնեսում, կլինեն գեղեցիկ մոդելներ, որոնք հարցազրույցների ժամանակ հպարտությամբ կփաստեն, որ իրենց հայրը հայտնի դերասան Ժան Ռենոն է։ Դեպի մենք շարունակում ենք ներկայացնել ձեր ուշադրությանը մեր հայ ամենից ամենաաստղային հայրերին։ Ամենից ամենաաստղային հայրիկների շքերթում իր ուրույն տեղն է զբաղեցնում Սունդուկյանի անվան ազգային ակադեմիական թատրոնի դերասան Անդրանիկ Զաքարյանը, ով անկեղծ խոստովանում է, որ մեծ հաճույքով խնամում է իր բալիկներին, երբ կինը, դերասանուհի Արաքսիա Մելիքյանը, լինում է նկարահանման կամ փորձի թատրոնում։ Երբեք չեմ ուզեցել իմանամ, թե երեխայի սերը ինչա, երկու երեխայի դեպքում էլ հիվանդանոցի բակում եմ իմացել։ Մենք ոնց ուզում էինք, այդպես էլ եղավ։ Մենք ուզում էինք, որ առաջի երեխան տղա լինի ու ծնվեց Գուրգենը, իսկ երկրորդի դեպքում սպասում էինք, որ աղջիկ պետք է լինի եւ ծնվեց Կարինեն։ Ինչպես արդեն նշեցինք, Անդրանիկը դասվում է այն հայրերի թվին, ովքեր հարկ եղած դեպքում կարող են շատ հանգիստ մնալ նորածին երեխայի հետ եւ խնամել նրան։ Գուրգենը երբ ծնվեց, Արաքսիան մի քանի օր հետո գնաց աշխատանքի։ Ու սկսեցի Գուրգենին պահել ես տանը։ Слегка проповощим. Իմ պարտականությունները լավ եմ կատարել, Գուրգենին լավ պահում էի, բայց մի անգամ մի միջադեպ եղավ։ Куда обращаться с ними осторожно, как с Беном? Ох, ну что же ты обо всё стукаешься? Смотри, куда идёшь. Ну что же ты так? Առավոտյան Արաքսիան ինձ արթնացրեց, ասաց ես գնում եմ գործի։ Գուգուշը այդ ժամանակ պամպերսով տան մեջ մաներ գալիս։ Անընդհատ ուզում եմ արթնանալ ու չեմ կարողանում։ Մի կես ժամ աչքս կպավ, բացեցի ասացի ուր է երեխեն։ Սենյակում մանեմ գալիս, երեխեն չկա։ Տեսնեմ տան դուռը բաց է։ Գուգուշն էլ քայլել նորա սովորել։ Իմ հակնել շոր չկա։ Բայց ստիպված դուրս եկա պատյեստ։ Ու ասացի հեսա հարևաններից մեկը կտենակ ասի ի՞նչ անում ես տղեն այս տեսքով պատյեստում։ Նու 2-3 հարկ համարյա իջա ներքև, տեսնեմ փիլականների այդ երկաթներից բռնելով իջելա 2 հարկ ներքև։ Գուրգենին գրկած երկուսով առանց հագուստ վազելով բարձացանք, մտանք տուն, ասի փառք Աստծո։ Իմ տղայի հետ ես ընկերություն եմ անում։ Մենք Գուրգենի հետ եթե ինչ-որ մի բան չենք հասկանում, նստում ենք երկար զրուցում ենք, խոսում ենք։ Thank you.
Եթե հայրիկը սպակ չէ թողում, ուգնան խաղալ, մայրիկից ասեմ ուզում, բայց մեկ ինձ տեղեր են տանում։ Անցյալ տարի Անդրանիկի և Արաքսիայի ընտանիքում ծնվեց ևս մեկ բալիկ, փոքրիկ Կարինեչկան։ Հակառակ Գուրգենի Կարինեն ավելի չար է, սպասում ենք մի հեզ, խելոք, սիրուն, նուրբ, չոր աղջիկ պետք է ծնվի, ծնվեց մի վայրենի։ Ամեն դեպքում աղջկան ավելի նուրբ է վերաբերվում, եթե տղայիս վրա ինչ-որ մի տեղ կարողանում եմ ձայնս բարձրացնել, բայց աղջկա վրա չեմ կարողանում ձայնս բարձրացնել։ Աշխատանքի բերումով այնպես է ստացվում, որ շատ ժամանակ ես իմ երեխաների հետ տանը մենակ եմ մնում։ Ես եւ հայրիկս միշտ իմ քուրիկին զբաղացնում ենք։ Խաղեր եմ կազմակերպում տան մեջ։ Միշտ տիկնիկային ենք խաղացնում։ Քուրիկս նստած ժպտում է, ծիծաղում է։ Ну и отговорка, глупее не слышал. А мама была права. Կարնեն միշտ պարտադիր, եթե քունը տանում է, պետք է բարձրանա ու քնի իմ դոշի վրա։ Գուրգենը ինձ շատ օգնում է Կարնեի հարցում։ Եթե հայրիկս քնած է լինում, ես եւ քույրիկս մենք ֆուտբոլ ենք խաղում։ Ինձ համար շատ կարևոր է, որ եւ տղաս եւ աղջիկս այնպիսի մարդիկ դառնան, որ ես միշտ գլուխս բարձր քայլեմ։ Աղջիկը պետք է այնպես անի, որ իր հայրը միշտ կարողանա հպարտանալ իրանով։ Ճիշտ է, նույնը տղան է, բայց չգիտեմ, ես մի քիչ խանդոտ եմ ու պետք է իմ աղջիկը լավ վարքագիծ ունենա, իմ աղջիկը պետք է բարոյական մարդ լինի, որ ես կարողանամ ինձ լիարժեք երջանիկ հայր զգամ։ Անդրանիկի թերևս գլխավոր նպատակն է լինել իր երեխաների համար լավ ընկեր, ում հետ նրանք կցանկանան կիսվել, լսել նրա խորհուրդները և իհարկե մեծանալ բարի, կամեցող և ազգասեր մարդ։ Շարունակելով բազմազավակ աստղային հայրերի թեման, կուզեմ հիշատակել նաև բրիտանական աշխարհահռչակ ռոք երաժիշտ Սթինգի անունը, ով տարիներ շարունակ հեղինակավոր ամսագրերի կողմից կազմակերպող շքերթներում հայտնվում է օրինակելի աստղային հայրերի թոփ ցուցակում։ Իր երկրորդ կնոջ դերասանուհի Ջուդի Սթայլերի հետ նա դասերակում է 6 երեխա, որից 2-ը լույս աշխարհ են եկել նրա առաջին ամուսնությունից։ Սթինգը իսկապես համարվում է օրինակելի հայր, ում համար իր երեխաները իր կյանքի նպատակն են։ Դե իսկ մենք շարունակում ենք ներկայացնել ձեր ուշադրությանը մեր հայ ամենից ամենաաստղային հայրիկներին։ Ամենից ամենաաստղային հայրիկների շքերթում իր ուրույն տեղն է զբաղեցնում փորձառու հայրիկ Արմեն Թաթևոսյանը, ով անկեղծ խոստովանում է, որ միշտ երազել է ունենալ մեկ տղա և մեկ աղջիկ։ Արմենն այսօր կարող է համարել իրեն երջանիկ հայր, քանի որ նրա երազանքն իրականացել է։ Երբ որ հայ ծնողը ինքը երեխա է լույս աշխարհ բերում, ինքը մինչև իր կյանքի վերջ տիրություն անում իր երեխային և կարծում դա շատ լավ է։ Էդ ինչ ես անում։ Ինչ։ Են երեխին ինչի՞ ես հետևիցդ գցած տան։ Ինչ երեխա։ Դե լավ, ես ամեն ինչ գիտեմ։ Նստիր, նստիր, տեսնեմ։ Ես պատկանում եմ այդ երևի թե ծնողների շարքին։ Պապան լինում է, որ շատ տեղերի չի թողում, ասում է, ինչ պիտի անեք, բան, ինչ որ տես վախել կա իր մեջ, ոնց որ։ Շենքից ներքև այն դպրոցը, անպայման պապան ասում է, պետք է մեկա Դավիթինը տանեմ, դպրոց քեզ եմ միանգամից կտանեմ։ Երկու քայլա ու առաջին դասարանից չի թողնում, մենակ գնա։ Сажусь вперёд. Не твоя очередь. А мама разрешает так в школу ходить? Хорош, Боб. Լինել կողքին դա չի նշանակում, որ երբ որ երեխան արդեն հասուն, ընտանիք ունի եւ այլ, պետք է խառնվել գործերի, հա, ընտանեկան կյանքի մեջ երեխա։ Արմենն անկեղծ խոստովանում է, որ տղայի եւ աղջիկա դասյարակությունը մի փոքր տարբերվում է։ Տղայիս Դավիթի հետ ավելի շատ խոսում ենք, ավելի շատ տղավարի թեմաների մասին։ Նոր եմ սկսել իր այդ ընկերական լինել, որովհետեւ դե այն ժամանակ փոքր էի։ Ինչ որ եթե դժվար հարց եմ ունենում, միշտ իր հետ կիսվում եմ։ А девчонки смеяться не будут? Сначала посмеются, а потом сет. Восхищаться будут.
ինքին լավ խորհուրդներ ա տալի, իր խորհուրդներին լսում եմ, առաջնորդվում եմ դրանով եւ շահում եմ կյանքում։ Ինչը վերաբերում է Արմենի աղջկան Էլենին, ապա նրա հետ ընտանիքի բոլոր անդամները վերաբերվում են ինչպես տան արքայադստրի հետ։ Դենի ֆեյե, պրինցեսը, պրինցեսը։ Պրինցեսը։ Աղջկս ավելի փոքր է, իր մեջ շատ է կիսվում, հա գալսա, թակում ինձ բաներ ասում։ Ականջես պապ գիտես։ Ես իհարկե ճիշտ ուղությունով էլի փորձում եմ իրեն որպես մեծ աղջիկ, ասեմ դե դու մեծ աղջիկ ես, դու հասկանում ես որ ասենց պետք է լինի եւ այլ։ Ինքը բնականաբար ինձ լսում է, բայց էլի իրանով է շարժվում։ Тем не менее, одной вот так вылезать на крышу опасно. Ես մամային շատ եմ սիրում։ Բայց մեկ-մեկ չղայնանում պապայի վրա, որ ինչ-որ բան չի թողնում անեմ։ Եմ որ պապան կոմենսում նկարվում այն իմ մաստը, այդ եմ շատ սիրում անում։ Ասել, որ Արմեն Թատևոսյանը միջամտում է երեխաների հետ կապված տարբեր կենցաղային հարցերին, ճիշտ չի լինի, սակայն հարկ եղած դեպքում նա միշտ միջամտում է եւ մտցնում իր հայրական շտկումները։ Ճիշտն ասած, մեր ընտանիքում ես երևի ավելի շատ չհասողը ես եմ, դրա համար որ որոշակի առումով որ երեխեքը գիտեն, որ իմ պատասխանը չի ալինելու, իրանք փորձում են մամային միջոցով դուրս գալ իմ վրա եւ այսպես ծանոթ են խառնում մեջտեղը, որ ծանոթի միջոցով կարողանան լուծել այդ հարցը, դե էլ մամայի դիմաց էլ դեմելով կարա դեմ առնի։ Мама! Лилия! Я соскучилась. Տան գործերին ընդհանրապես չի խառնում, այն որ եթե բանը պետք լինում առնելու, ավելի շատ մամայի հետ են գնում։ Պապան խանութ է գնում։ Նա պապան ասում է մից կոնֆետ ա բերում։ Էդ անպայման ա։ Сладкофич. Целая наука. Ես փորձում եմ անել ամեն ինչ, որպեսզի ես լինեմ օրինակելի եւ իրանց համար ծառայեմ օրինակ։ Ճիշտ ասեմ, նա չի փայլե վարկով իր դպրոցում, այտենց իմացել եմ։ Պապան բաց լավ։ Լավա, որ ես պապան այն պապան։ Ամենից ամենաշարունակում էր եթերը եւ ես սիրով ուզում եմ ողջունել բոլոր նրանց, ովքեր հենց այս պահին միացան մեզ։ Հատուկ ձեզ համար եւս մեկ անգամ հայտարարում եմ մեր այսօրվա հիմնական անվանակարգը՝ ամենից ամենաաստղային հայրիկներ։ Ամենից ամենաաստղային հայրիկների շքերթում իր ուրույն տեղը զբաղեցնում է նաեւ դերասան եւ հաղորդավար Սուրեն Արուստամյանը։ Նա գրեթե ողջ օրը լինում է աշխատանքի, բայց այնուամենայնիվ միշտ գտնում է ժամանակ շփվել իր որդու Հայկի հետ, ով այս տարի բոլորեց իր 8-րդ տարին։ Այն որ ես առաջին անգամ ինքը ասաց պապա, այդ չգիտեմ ինչ կատարվեց, այդ ժամանակ ես արդեն լրիվ սենց դարա պապա։ Ես տղացում։ Ինչպես նշեցինք, Սուրենը գրեթե ողջ օրը լինում է աշխատանքի, ինչի արդյունքում երեխայի ընդհանուր դասյարակությամբ զբաղվում է նրա կինը։ Եվ այնուամենայնիվ Սուրենը միշտ տեղյակ է իր որդու հետ կապված բոլոր նորություններին։ Ես մեկ-մեկ օգնում իրան դասերի հետ կապված։ Ռուսկի։ Հա, ռուսերենը։ Որ ես եմ փորձում իր այդ գոնե ինչ որ ձև իրան օգնեմ, որ գոնե կինը ժամանակ ունենա քեցաղային հարցերով։ Գրածները ստուգում եմ։ Գրածները ստուգում եմ։ Միասին մեկ-մեկը շախմատ ենք մեկ-մեկ միասին խաղում։ Փորձել ենք մաքսիմալ օգտագործենք իր ազատ ժամանակը, այսինքն դաշնամուրի ենք տանում, հիմա էլ ջուդոյի։ Անկեղծ խոստովանում է, որ հաճախ զարմանում է իր 8-ամյա որդին ունի նման տրամաբանություն եւ փայլուն դիրապետում է համակարգչային տարբեր մանրուկների։ Яшибя салю. Это мой билет в звёзды школы. Եթե ես ուզում եմ համեմատել ինձ իր տարիքում, մենք շատ հետ ենք, մենք լրիվ ուրիշ ձև ենք մտածում։ Հիմա իրանք ավելի վախենալու են։ Ամեն ես փորձում եմ իրան չընկալել որպես 8 տարեկան փոքր երեխա։ Ընդհանրապես այս սերունդի իրան սերունդի դիտակցությունը հավասարա մեզ 16-17 տարեկանում ոնց էինք մենք։ Сейчас не 85-й год. А, чуть не забыл. Что это? Iggy Pop и David Bowie в Шанхае.
Что? Да это редчайшая концертная запись в мире. Гарантирую, во всей школе такой ни у кого нет. Համակարգիչ խաղեր, планшет. Ես ունեմ планшет. Փորձում եմ, այնպես չլինի, որ ինքը մի քիչ հետ մնա այդ ամենից, որովհետև շրջապատը իր ամբողջովին այդ վիճակում է. Не сгораживай. Игры окончены. Нет, не окончены. Բայց ավելի շատ աշխատում եմ արգելափակեմ, ավելի գրքին սովորացնեմ. Հովհաննես Թումանյանը բան է ուզում իր տայի, բայց ես քեզ հիշեցի փոքրիկ իշխանը հազիվ չտվիր, որ փոքրիկ իշխանը արդեն վերջացրել եմ. Շատ դժվար է հիմա երեխաներին ստիպել գիրք կարդալ. Չէ, ես կարդում եմ իմ կոմիքսները ու գնիկա բրուսրկը. Սուրենն անգեց խոստովանում է, որ փորձում է լինել Հայկի հետ առաջին հերթին ընկեր, ապա Հայ։ Հիմա երեխաներին հասկանալը շատ դժվար է, դրա համար պիտի ավելի մի քիչ ընկերական մոտեցում ցուցաբերենք, որ հասկանան իրենց ֆսիխոլոգիան, իրենք այս հիմա ինչպես են մտածում, որովհետև էլի եմ ասում շատ տարբեր են մեզանից։ Հեյ, ժամանակները փոխվում են, ինամարկեք, մարսադասներ, կազինո, վախտում են կամ չենք ես կյանքին դուրկան։ Փորձում եմ ավելի խիստ լինել, ինչ առումով այն ինչը իրան վնաս է։ 8 տարեկանում երեխան հենց չի հասկանում, որ այդ համակարգի չի շատ օգտվել իրան վնաս է։ Բայց մենք իրար հետ մշակել ենք միան ծրագիր։ Շաբաթ 3-ի կոմպա թողում, դասից վերջացնում եմ iPad-ը թողում, դասից վերջացնում եմ գնում ենք դուրս։ Մենք միասին ունենք լավ զբաղմունք միասին, երբ որ գինան ձմեր պապիկը, բացի դրանից ձմեր պապիկը կամ իր տատիկն ու պապիկները կամ մենք իրան մեծ լեգոներ ենք առնում, ես ու ինքը սկսում ենք սարքել օրերով։ Ես այս տարի ասել եմ, որ բերի ամերիկական գրուշաֆոն։ Ես ինչ ասեմ էլ։ Մեր ամենից ամենաաստղային հայրիկների շքերթում իր ուրույն տեղը գտավ նաև Մայքլ Քոթանջյանը, ով դասվում է այն հայրիկների թվին, որոնք չեն դասակարգում պատկանությունները, սա հայրիկի գործն է, իսկ սա մայրիկինը։ Այսպիսով, Լիկան միշտ ինքն է որոշում, թե ում դիմի այս կամ այն հարցով՝ մայրիկին, թե հայրիկին։ Մայք ինչպես որ իդեալական ամուսին է, այդվում նաև իդեալական հայր։ Իսկ ինչ վերաբերում է դստեր և հայր հարաբերություններին, ապա դա նրանց ստեղծած փոքրիկ առանձին աշխարհն է, որտեղ նրանք շփվում են միայն իրենց հասանելի, հասկանալի լեզվով։ Ես ունեմ իմ պարտականությունները Լիկայի համար, ինքը ունի իր ցուցակը, օրվա արտանանում է, ուտում է եւ մենք պետք է անպայման միասին դուրս գանք զբոսնելու, ինքը սպասում է դրան։ Եթե ես խախտում եմ, զգում եմ, որ տրամադրությունը այն չի։ Փորձում եմ իհարկե չխախտել։ Լիկայի օրվա ամենատխուր պահերը նրանք են, երբ որ հայրը տանը չի լինում։ Նա անընդհատ առանց հոգնելու ամեն րոպե մտնել բոլոր սենյակներ եւ ստուգել հայրը որում է, եթե չի գտնում։ Գտնում է հոր նկարը, վերցնում է ձեռքը, նստում է հատակին եւ սկսում է հետը զրուցել։ Մայքլն այդքան հոգատար հայր է, որ նույնիսկ չի նկատում, թե որքանով է նա տարված իր փոքրիկ Լիկայով։ Չնայած Մայքի աշխատանքային ծանրաբեռնվածությանը, ծանր գրաֆիկին, նա միշտ ժամանակ է գտնում երեխայի հետ ժամանակ անցկացնելու համար, եւ նաեւ փոխադարձի երեխայի հետ կապված, երբ որ Լիկան անհանգիստ է լինում, սկսած ծնված օրվանից, ինչ որ պրոբլեմա ունեց, եթե կուս գիշերը, երբ որ Մայքը գրկում էր, միանգամից հանգստանում էր։ Ուղևորվեցինք դեպի Վրաստան, Ուրեկի, եւ այնտեղ շատ լավ ժամանակ անցկացրեցինք։ Իհարկե ծովը դա հիանալի բան է, մեծացավ, զգալի մեծացավ այնտեղ, սկսեց շատ բաներ ընկալել, հասկանալ եւ ավելի հանգստացավ երեխան։ Շատ ուրախ եմ, որ տարել եմ երեխային։ Մայքլն ու Աշխենը որթեգրել են մի սկզբունք՝ փոքրիկ Լիկային դասյարակման հարցում։ Արդեն այս տարիքից ծանոթացնել Լիկային աշխարհի բոլոր տեսարժան վայրերին, որպեսզի նա որքան հնարավոր է շատ բան իմանա։ Ես ու կինս էլ որոշել ենք, որ հենց փոքրուց բնականաբար պետք է զբաղվես դաստիարակությամբ, դրդել երեխային հենց փոքրուց, այսինքն տարել ենք յուրա բոլոր տեղերը, ցուցահանդես, դա կլինի մեր պատկերասրահները, վերջերս եղանք Փարաջանովի տուն թանգարանում, ինձ թվում էր, որ ինքը երեխա է, չի հասկանա,
բայց լրիվ մեծ մարդու ռեակցիաներ էր տալիս եւ հասկանում ընկալելով այդ ամենը։ Եվ այնուամենայնիվ, ով է ավելի խիստ լիկայի հետ, Մայքլը թե Աշխենը։ Հանրապես ընտանիքներում կա չէ այդ խարոշի պալիցեյսկի, պլախոյ պալիցեյսկի, ոնց որ մեկը պետք է խոսի, մյուսը պետք է ավելի բացատրելով, քնքշանքով վերաբերի։ Որոշ հարցերում ես ավելի խիստ եմ, քան Մայքը, նա ավելի ներողամտաբար է վեր։Եվ չգիտեմ դրանից է թե ոնց, բայց հայրը իր համար ավելի մեծ յուրահատուկ տեղ է զբաղեցնում եւ մի բան կասեմ, երևի դա արդեն բավական կլինի, նա տարի 8 ամսեկան է, ընդամենը մեկ բառ է ասում՝ պապա։ Խոսել արևմուտքի աստղային բազմազավակ օրինակելի հայրերի մասին եւ չհիշատակել Դեվիդ Բեքհամի հանունը ուղղակի անհնար։ Դեվիդը ոչ միայն հաջողակ եւ պահանջված ֆուտբոլիստ է, նորաձևության եւ ոճի խորհրդանիշ, այլ նաեւ 4 երեխաների օրինակելի հայր։ Նա իր կնոջ Վիկտորիա Բեքհամի հետ դասերակում է 3 որդի եւ 1 դուստ, որի համար նա ուղղակի խենթանում է։ Սպորտի աստղ Դեվիդ Բեքհամը երբեք առիթը բաց չի թողնում եւ առաջին իսկ հարմար հնարավորության ընձեռման դեպքում իր ընտանիքի սիրելի կնոջ եւ երեխաների հետ մեկնում է որևէ անմարդաբնակ կղզի, որտեղ անցնացնում է հաճելի ժամանակ։ Դե իսկ մեզ մնում է ներկայացնել ձեր ուշադրությանը եւս մեկ ամենից ամենաաստղային հայ-հայրիկ։ Մեր ամենից ամենաաստղային հայրիկների շքերթում իր ուրույն տեղը գտավ նաև Հայաստանի ամենից ամենաճանաչելի ձայն ունեցող Արմեն Ամիրյանը, ում ձայնով խոսում է հայտնի գոնսերիալի հորեղբայր Ալին եւ մի շարք այլ բրազիլական սիրված հերոսներ։ Անտինորի, Անտինորի էր այն իտալացու անունը։ Դու վախենում ես, որ Անտինորին իր խոսքի տերը կլինի։ Հաղորդավար եւ մի շարք հետաքրքիր հեռուստանախագծերի հեղինակ Արմենն ունի 2 զավակ՝ աղջիկ եւ տղա։ Եվ նա անկեղծ խոստովանում է, որ ունի հստակ պատկերացում, թե ինչպիսին պետք է լինի իսկական հայ հայրիկը։ Ինքը ինչին հասել է, ինքը ասում է, որ գիրք կարդալով է հասել, ու ինքը փորձում է նենց անի, որ ես էլ սկսեմ շատ գիրք կարդալ։ Եվ ասել է ամենալավ տարիքը գիրք կարդալու, որպեսզի հասունանաս 16 տարեկանից պետք է շատ գիրք կարդաս։ Հիմնականում գրքի ընտրությունը մնում է իր վրա, ինքը շատ հետաքրքիր գրքեր է ընտրում իմ համար։ Կենցաղային հարցերով չեմ սպահվում, ծնողական ժողով չեմ գնում, այն հայրիկներից չեմ, ում երեխաները գալի կիսվում են իրենց հետ, դա էլ ամայրիկի պարտականության մեջ մտնում։ Անձնական հարցերով չեմ կիսվում պապայի հետ, հիմնականում այդ ամեն ինչը մամայի միջոցով։ Քանի որ ես հայր եմ, աշխատում եմ ավելի շատ տղայով զբաղվել։ Աղջկանով զբաղվում է ավելի շատ մայրիկը։ Ինքը շատ է սիրում ասմունքել ու փոքր ժամանակ ես հիշում եմ, մենք ունենք մի հատ փոքր սեղան, ինքը կանգնում էր սեղանի մի անկյունում, ես ու եղբայրս մյուս անկյունում էինք կանգնում, ու ինքը կարդում էր, մենք սկսում էինք իր հետևից կրկնել։ Երազից մեջ գալիս ես դու, մտքերից մեջ գալիս ես դու, իմ հանգիստի խանգարողն ես դու, իշտում եմ բակ, կավլատես դու։ Գիրք կարդալուց բացի Արմենը փորձում է Լիզային եւ Արեգին դաստիարակել հայրենասիրական ոգով, սերմանելով նրանց մեջ հայրենիքի նկատմամբ մեծ սեր։ Մեր մեջ փորձում է հայրենասիրություն մտնի։ Հայրիկս ինձ սովորեցնում է խիզախ լինել, նա ինձ ցույց է տալիս հայրենասիրական կինոներ։ Ինքը չափից դուրս հայրենասեր է, շատ հաղորդումներ է արել, օրինակ կյանքն ինչպես կա երջանակներում, ինքը հաղորդում պատրաստեց կոմանդոսի մասի։ Տեսնելով ադրբեջանցիների վայրագությունները, սովետական բանակի արածն ու ներկայացրածը, հայ կամավորական փոքրիկ ջոկատների անկանոն կռիվը Տեր Թադևոսյանը որոշում է կայացնում։ Ու մի անգամ դպրոցում եկան, ասացին, որ պետքա դաս անցկացնենք Շուշիի ազատագրում Ղարաբաղյան հերոսամարտ, ես ուղղակի գնացի տուն, սցենարը տպեցի, վերցեցի ու ես առանց պատրաստվելու ուղղակի գնացի։ Հայրիկս հաճախ ինձ պատմում է իր բանակի կյանքից եւ ասում է, որպեսզի եւ ես մեծանամ, ես էլ ծառայեմ իմ հայրենիքին, իր նման զինվոր դառնամ։ Ողջունում եմ ձեզ։ Եմաղթում արժանապատիվ ծառայություն։ Ես
Ինչպես նշեցինք, Արմեն Ամիրյանը ավելի շատ ժամանակ հատկացնում է իր որդու հետ շփմանը, աղջկա դասյարակությունն ամբողջությամբ վստահելով մայրիկին։ Սիրում եմ, երբ որ ընկերներով հավաքվում ենք, անպայման տղայիս վերցնում եմ։ Եվ մենք գնում էինք անտառ, նա տալիս էր իր գրակելուն, նա ինձ ավտոմեքենա քշել էր սովորեցնում։ Եվ երբ ես ցանկանում եմ, նա ինձ թողում է, որպեսզի ես քշեմ, բայց նա նստում է իմ կողքը և չի թողնում, որ միայնակ քշեմ։ Ընկերներիս էլ ասում եմ, ով որ հասակակից տղաներ ունի, վերցնում ենք, այդպես ենք անում, որպեսզի եւ սովորեն ընկերություն, եւ սովորեն շրջապատ։ Ես որ փոքր էի, մի անգամ պապային հարցրեցի, «Պա, որ կյանքդ նորից սկսես ապրել, ինչ կյանքում կփոխեի»։ Երկու բան կա, որ կուսեի փոխել։ Առաջին հերթին երիտասարդ ժամանակ կսկսեի աշխատանքս, ավելի շուտ կաշխատեի, ու երկրորդը շատ երեխաներ կունենայի։ Идите наверх и всё приготовьте. Мама скоро будет здесь. Հիմա ինքը ինձ փորձում է մտցնել աշխատանքի մեջ, ու հիմնականում ես հիմա իրավուղությամբ եմ ուզում շարժվեմ։ Հարաբերությունները ընկերական են, այնքան ընկերական, որ կարող է իրաց թույլ տան նենց արտահայտություն, որ եթե մենակ ընկերը ընկերոջը կասի. Ничего, что я здесь зависну. Свободная страна. Բայց երեխա են, մանավանդ տարիներ առաջ, մի քանի տարի առաջ չարաճճի են, այդ դեպքում արդեն ես էլ չակերտավոր խիստ հայրիկ եմ։ Ժամանակն է անդրադառնալ աստղային պարզաբանումներին, որի շրջանակներում մեր համակարգախացիները ուղում են իրենց հարցերը սիրված ու ճանաչված աստղերին, որոնք ամենայն սիրով եւ անկեղծությամբ պատասխանում են այդ բոլոր հարցերին։ Խորագիր, որ արդեն հասցրել է սիրվել ձեր կողմից, այնպես որ դիտում ենք հենց այս պահին։ Երրորդ հորիզոնական եւ այստեղ մեր քաղաքացիները ուղում են իրենց հարցը հաղորդավարուհի եւ երկչուհի Արմինե Գրիգորյանին։ Հարցը ուղում եմ Արմինե Գրիգորյանին։ Լուրեր եմ պատտվում, որ դուք զբաղվում եք պրոդյուսինգային գործունեությամբ, ճիշտ է դա թե ոչ։ Արհեստավար շկերպով չեմ զբաղվում, ուղղակի Նարեի հետ կապված, եղբորս աղջկա հետ կապված, գնացինք այս տարի Նավարասիսկ Մարսկոյ ուզիլ մրցանակաբաշխությանը, որտեղ երեխան գրանպրիի արժանացավ եւ բնականաբար արդեն պետք էր ինչ որ չափով զբաղվել, բայց ոչ նա պրոֆեսիոնալ նմուրովնի։ Երկրորդ հորիզոնականից մեր համակարգախացիները ուղում են իրենց հարցը հաղորդավարուհի Գայանե Հաջոյանին։ Հարցս ուղում եմ Գայանե Հաջոյանին։ Նա ճանաչված է մշակութային հայաց հաղորդաշարից, որը այսօր եթեր չի հեռարձակվում։ Ինչու ուզում եմ իմանալ, ինչու այն եթեր չի հեռարձակվում։ Գայանե сейчас находится в таком прекрасном состоянии, в декретном отпуске. Наслаждается прекрасным чудом, которого зовут Алекс. Но обязательно скоро мы опять появимся на экране. Եվ վերջապես առաջին պատվավոր հորիզոնական եւ այն մարժին է հասնում առավել հաջող հնչած հետեւյալ հարցին։ Հարցը սուղում եմ DJ Vaccine-ին։ Գիտենք, որ վերջերս նրա որդու ծննդյան տարի դարձել եւ այդ օրը նրա մոտից գողություն է կատարվել։ Ուզում ենք իմանանք, թե ինչ ճակատագրի է արժանացել այդ գողը։ Հասկանալով, որ ծանոթը եւ այն էլ ոչ այդքան հեռու ծանոթ, դա իմ համար ավելի իհարկե մեծ հարված էր եւ կարծում եմ, որ նա պետք է հասկանա իր սխալը եւ ցտայեմ, որ արդեն հասկացել է։ Նա վերադարձել է իմ գումարը, հավիսված է գործ եւ կարծում եմ, նա ուղղակի կարողանա միայն ուղղակի շտրաֆ մուծելով որոշակի ամեն դեպքում չի ազատացել։ Եվ ասում եք, բաց այտումներով լի ամենից ամենաաստղային տասնյակ ներկայացրեցինք այսօր ձեր ուշադրությանը եւ այդ ամենին թերևս հավել եմ։ Հայր դառնալն այդքան էլ բարդ չէ, հայր լինելն է շատ դժվար։ Ահա այս իմաստուն խոսքերը կարծում եմ, որ շատ հայրիկներին մտածելու տեղ կտան, դե իսկ ինձ մնում է միայն ասել, որ հաջորդ շաբաթ էլ մեզ սպասում է շատ հետաքրքիր մի անվանակարգ, այնպես որ ակտիվ հետևում ենք անոնսներին։ Բաց այտում անվանակարգը տասնյակը եւ իհարկե սրտաթրոփ սպասում մեր հաջորդ եթերին։ Դե իսկ մենք կան Պենք արդեն հաջորդ կիրակի ամենից ամենաժամանցային ATV-ի եթերում։ Հաջողություն։
Ծանոթ։